47 խախտում է արձանագրել անկախ դիտորդ դիտորդական առաքելությունը 7 տեղամասում քվեարկության ընթացքին հետևելու ժամանակ։ Դանիել Իոաննիսյանի ներկայացմամբ խախտումները հիմնականում եղել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ 9.56 և 9.57 ընտրատեղամասերում դիտորդները նկատել են, որ ընտրողներին ուղորդում են քվեարկել հոգուտ քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Մի դեպքում ուղորդողը եղել է իշխող ուժի վստահված անձը։ Բավական զանգվածային մենք տեսնում ենք այսպես կոչված ձայնային ձեռներեցների, ես ներողություն խնդրում, հաճախ դա հայտնի է տասով շիկ անվանմամբ, որոնք ընտրողներին ուղեկցում են, ընտրողներին ուղորդում են։ 7 տեղամասային ընտրական հանձնաժողովներում մեր դիտորդները արձանագրել են ուղորդում, որոնցից 4-ը պարբերաբար կրկնվել են եւ եղել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների կողմից, այն 6-ի 13, 9-ի 56, 9-ի 57 եւ 9-ի 6։ Ունենք հասցե, որտեղ գրված է 27 Իսակովի փողոց, բայց չգիտես ինչու բնակարանի համարները գրված չեն։ 85 մարդ է գրանցված Իսակովի 27 հասցեում, 7.2 տեղամասում կախված ընտրողների ցուցակում։ Այդ մարդկանց անվան դիմաց միայն մեկ թիվ կա։ Բոլորը մեկ բնակարանում են գրանցված, թե մի քանի ընտրատեղամասի անդամները այդ հարցի պատասխանը չունեն։ Ովքեր են գրանցված, 85 հոգի են, մենք հաշվել ենք դա։ Մեկ հասցեում ամենաշատ գրանցումը Դավթաշեն վարչական շրջանում է հայտնաբերվել 947 քաղաքացի, որոնք Սյունիքից ու Արցախից են։ Ականատես դիտորդական առաքելության այս բացահայտումը ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ քաղաքացիական ծառայության պետը տեխնիկական սխալ է անվանում։ Այդ տեխնիկական սխալը տեղի ունեցել ուրեմն բնակության պետական ռեգիստրը սպասարկող ուրեմն IT կազմակերպության հետ աշխատանքներում շատ պարզ տեխնիկական սխալի պատճառով ուրեմն ստացվել է, որ կոնկրետ մարզից մեծաթիվ անձինք եկել են եւ հաշվարվել են կոնկրետ համայնքում։ Իրականում նմանատիպ պատկեր չկա։ Նման անոմալ գրանցում կա նաև Խանջյան 27-ում։ Այդ հասցեում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան է։ Գրանցվածներն էլ ըստ Արմեն Ղազարյանի այլ երկրի քաղաքացիություն ունեցող ֆուտբոլիստներ են։ Գիտեք, լեգիոներներ կան եւ այլ ֆուտբոլիստներ, ովքեր քաղաքացիության ձեռքբերման ճանապարհով են ստանում են քաղաքացիություն եւ նրանք պետք է հաշվառվեն կոնկրետ հասցեում եւ հաշվառվում են ֆուտբոլի ֆեդերացիայի հասցեով։ Հայաստանում թիմ ընտրությունների պատմության մեջ առաջին անգամ ԿՀ-ն բողոք է ստացել օտարերկրացուց, թե ինչու են քվեաթերթիկները հայերեն։ 14653 օտարերկրացի կա Երևանում, որոնք 1 տարի եւ ավել հաշվառում ունեն եւ իրավունք են ստացել մասնակցել թիմ ընտրություններին։ Նրանցից 89 Հնդկաստանի քաղաքացիներ են, 11890-ը Ռուսաստանի։ Հանձնաժողովների անդամները հրահանգվել են հայերենին չտիրապետող ընտրողների համար հերթականությամբ ընթերցել բոլոր կուսակցությունների եւ թեկնածուների անունները, հետո ուղարկել քվյախուց։ Մի խոսքով, քվեաթերթիկի բովանդակությունը եւ դրանց համարները նրանց համար ընթերցվել է, նաեւ նրանց առաջարկվել է ուղղակի հիշել համարը եւ քվեաթերթիկը ընտրելիս առաջնորդվել համարով եւ համապատասխան համարի քվեաթերթիկը ընտրել ու դնել ծրարի մեջ։ Ընտրողների ցուցակներում հայտնաբերվել է մահացած 225 մարդու տվյալ։ Արմեն Ղազարյանի խոսքով դրանք արտասահմանում մահացածներն են, որոնց մահվանդ վկայականները հարազատները չեն ստացել։ Աճունի տեղափոխումից հետո անհրաժեշտ է, որպեսզի ուրեմն այստեղ մահվանդ վկայական ուրեմն ստանան հարազատները, մահվան վկայական ստանալու պարագայում նմանատիպ անճշտություններ չեն լինում։ Ղազարյանը վստահեցրել է, որ անճշտությունները վերացվել են։ Այդ դեպքում ինչպես է ընտրողների ռեգիստրում մնացել ԿՊԱ-ական Վիգեն Խաչատրյանի անունը, որը 3 ամիս առաջ է մահացել Երևանում։ ԱմենաԿՊԱ-ականի վարչապետ Փաշինյանի կնոջ հետ կապված անճշտություն էլ կա։ Աննա Հակոբյանը հաշվառված է 8.16 ընտրատեղամասում, բայց այսօր նա ամուսնու հետ 9.18-ում է քվեարկել։ ԿՀ-ից վստահեցրել են, որ վարչապետի կնոջ անունը եղել է 9.18-ի ընտրողների ցուցակում։ Պարզապես 1 ամսվա փոփոխությունները Elections AM-ում հրապարակված ցուցակում կարող են արտացոլված չլինել։ Թերեզա Կադայևչյան, Գայան Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։